Տիգրան ջան։ Լավա, ամեն ինչ։ Հա, ամեն ինչ լավա։ Մի քանի րոպե պարկինգի համար տեղ էի փնտրում, ոնց որ Երևանում լինեմ։ Էս ռոմինգա։ Հա, ինտերնետ ռոմինգով եմ զանգում։ Բայց ոչինչ որ ռոմինգով հանգիստ կարող ենք խոսել։ Անջատում եմ։ Չանջատես։ Տիգ, ուրեմն ակտիվացրեք Voyage Roaming ինտերնետ ծառայությունը եւ ստացեք 100 մեգաբայթ ինտերնետ օրական ընդամենը 500 դրամով։ Վիվասել MTS։ Հաճելի ճամփորդություն։